իրադարձություններ կատարվելու են։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Ձուկ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ձկների ֆինանսական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Սիրելի ձկներ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հնարավորություններ, լինելու է նոր ձեռքբերումներ, լինելու է նոր աշխատանք, լինելու է նոր պաշտոն, լինելու է մասնագիտության բարձրացում, լինելու է ուրիշ սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն։ Գիտեք ինչ, սիրելի ձկներ, 2025 թվականի նոյեմբեր ամիսը ձեզ համար լինելու է հիմնական գործունեությամբ զբաղվելու ժամանակահատված։ Նաև դուք այնպիսի հնարավորություն եք ունենալու, որ ձեր սեփական ապահովական բարձիկն եք ստեղծելու։ Դա կարող է և ձեր սեփական գործունեությունը լինի, դե կարող է և աշխատավարձի բարձրացումը լինի, կարող է և պաշտոնի բարձրացման ձևով լինի, բայց դա լինելու է 100%, սիրելի ձկներ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Նաև այն ձկները, ովքեր որ ամուսնացած են, հնարավոր է հաջողություն լինի ձեր երեխաների անձնական կյանքում, և այդ հաջողությունը կարող է մարդիկ լավ աշխատանք ունենան, լավ մասնագիտություն ձեռք բերեն, և այդ հաջողությունը ինքնըստինքյան ազդելու է ձեր կյանքի որակի վրա, սիրելի ձկներ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ձկների անձնական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամիսը։ Լինելու է հաջողություններ, սիրելի ձկներ, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Հնարավոր է այս ֆինանսական ոլորտի հաջողությունը ինքնըստինքյան իրեն էներգիան բերի նաև ձեր անձնական ոլորտի վրա։ Գիտեք ինչ, ձեր մոտ ցույց է տալիս, որ էմոցիաները շատանալու են։ Եթե դուք նույնիսկ ամուսնացած եք, ձեր տան մեջ դուք լրիվ ուրիշ ձևի եք նայելու ձեր երկրորդ կեսին։ Ընդհանրապես ձկները լավ անձնավորություններ են, յուրահատուկ հոգու տեր անձնավորություններ են։ Դուք ավելի եք էմոցիոնալ լավ մարդ դառնալու, ավելի եք երջանիկ լինելու, և դուք եք լինելու երջանիկ, և ձեր կեսը։ Նաև, սիրելի ձկներ, հնարավոր է այն ձկները, ովքեր որ ամուսնացած չեն, 2025 թվականի նոյեմբեր ամսին ձեր կյանքի մեջ մտնի այնպիսի անձնավորություն, որի հետ ձեր գործնական հարաբերությունը, ոնց որ աշխատանքային ընկեր, աշխատանքային հարաբերությունը փոխակերպվի նաև անձնական հարաբերության։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ձկների առողջական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Չկա առողջական խնդիր, չկա պրոբլեմ, ընդհակառակը կա լավացում, կա ապաքինում։ Եթե ցանկանում էիք, որ ձեր բուժումը լիներ ուրիշ վայրում, ուրիշ երկրում, սիրելի ձկներ, դուք հնարավորություն կունենաք, ձեր թեմը, այդ հնարավորությունը, այդ ճանապարհը բացվում է։ Գիտեք ինչ, սիրելի ձկներ, ոնց որ եթե նույնիսկ կանգնած էիք այնպիսի խնդրի առաջ, որ ձեզ թվում էր, թե այդ խնդիրը լուծում չի ունենա ձեր առողջական ոլորտի հետ է կապված, ընդհակառակ այստեղ ցույց է տալիս, որ լինում է լավացում, լինելու է ապաքինում, հնարավոր է լավ մասնագետ, հնարավոր է նոր ախտորոշում։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի ձկներ, 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Այո, սիրելի ձկներ, ձեր երազանքները կկատարվի։ Ընդհանրապես նոյեմբեր ամիսը ձեզ համար լավ ժամանակահատված է լինելու և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Այսքանը, սիրելիներս, ինչ է սպասում 2025 թվականի նոյեմբեր ամսին կենդանակերպի յուրաքանչյուր նշանի համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, երազներ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում եւ ակտիվացնում։ Եթե ձեզ անհրաժեշտ է ծառայությունը, կարող եք դիմել։ Հաջողություն, ցտեսություն։